Ռուսաստանի արտգործնախարարությունը հեգնում է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությունը, թե ինքը բանակցությունների սեղանի շուրջ ավելի շատ է ճնշում գործադրում Ալիևի վրա, քան Հայաստանի վարչապետը։ Ֆրանսիայի նախագահը անցած շաբաթ Մարսելում էր այդպիսի հայտարարություն արել, ըստ դաշնակցական Հրաչ Վարժապետյանի։ Мы, конечно, не перестаем удивляться. Մեզ իհարկե չեն դադարում զարմացնել Ֆրանսիայի նախագահի համեստ հատկանիշները, թե նա Լեռնային Ղարաբաղի հակամարտության եւ այլ հարցերի շուրջ ինչպիսի պաթոսով է խոսում իր անձնական դերի մասին։ Ցավոք նա ոչինչ չի ասում գործնական արդյունքի մասին, գործընթաց կա, բայց արդյունքներ չկան։ Հնարավոր է արդյունքի մասին չի խոսում, քանի որ այդ արդյունքը ոչ ոք երբեք չի տեսել։ Զախարովան հիշեցրել է, որ նաև Մակրոնի ձեռքով է քանդվել Մինսկի խումբը, որը միակն էր, որ միջազգային մանդատ ուներ Արցախյան խնդրի լուծման հարցում։ Փարիզը Մինսկի գրուպը ՕԲՍԵ 22-ը Փարիզը իր դերն է ունեցել ԵԱՀԿ Մինսկի խմբի փլուզման գործում, համաձայնելով, որ Հայաստան ուղարկվի Եվրոպացի դիտորդների կասկածելի առաքելություն։ Այս ամենը աչքի զարնող օրինակներ են, որոնք ցույց են տալիս տարածաշրջանային կոնֆլիկտի լուծման հարցում Ֆրանսիայի մոտեցումը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հայտարարությունն է խնդրել մեկնաբանել Զախարովային քաղաքագետ Հայկ Խալաթյանը։ Հարությունյանը անցած շաբաթ ասել էր, թե ռուս խաղաղապահների առաջարկով են Ադրբեջանին հանձնվել Արցախի օկուպացված Քաշաթաղի շրջանի Աղավնո, Սուս և Բերձոր բնակավայրերը, ռազմական գործողություններ թույլ չտալու պատճառաբանությամբ։ Ես ցանոթ չեմ ինչպես ձեր նշած հայտարարություններին, այնպես էլ հիշատակած պաշտոնատարների հետ ուստի չեմ պատրաստվում մեկնաբանել։ Ինչ վերաբերում է Լաչինի միջանցքի երթուղու փոփոխմանը, ապա փոփոխությունները տեղի են ունենում Եռակողմ ձևաչափով ձեռք բերված համաձայնությունների արդյունքում։ Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն ասել է, Մոսկվան մտահոգված է Լեռնային Ղարաբաղում հրադադարի պարբերաբար խախտումների պատճառով, իսկ դեպի Արցախ կյանքի ճանապարհը դեռ փակ է մնում։ Հումանիտար ճգնաժամը սրվում է, մարդիկ առանց ուտելիքի, առանց բժշկական օգնության են մնացել, նկատել է Զախարովան։ Выражаем крайнюю озабоченность участившимися случаями нарушения режима прекращения огня в Нагорном Карабахе. Մենք ծայրահեղ մտահոգություն ենք հայտնում Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի խախտման հաջողակի դարձած դեպքերի եւ Լաչինի միջանցքի շարունակվող շրջափակման առնչությամբ։ Ըստ եղած տեղեկությունների, տարածաշրջանում հումանիտար իրավիճակը վատթարանում է։ Ցավով պետք է արձանագրել, որ Ղարաբաղի բնակչությունը համատակարարման դադարեցման պատճառով կարող է առանց ընդամթերքի առաջին անհրաժեշտության ապրանքների եւ Տեղորայքի պաշարների մնալ։ Մոսկվան Բաքվին կոչ է անում անհապաղ բացել Լաչինի միջանցքը, ապահովելով քաղաքացիների ելումուտը և հավատարիմ մնալ 2020 թվականի Եռակողմ պայմանավորվածություններին։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։